նախարարության անդամները բոլորը նշանակված են, ինչի մասին է խոսքը։ Տեղակալների մասին է խոսքը, բոլորը մնում են արտգործ նախարարությունում, ձեզ ինչ-որ բան ասվել է։ Դե դուք տեսնում եք ինչ կա։ Այսինքն ոչ մի բան չի ասվել ձեզ։ Չէ, մի բան ասվել է, նաև երբ որ ներկայացվում էր մեր նոր նախարարը, ասվել է նրա մասին, որ կառույցը կայացած է, աշխատում է վարչապետի կողմից և պետք է զերծ մնա քաղաքական ազդեցություններից։ Պարոն Քոչարյան, նախարարությունը ինչպես է մեկնաբանում Նիկոլ Փաշինյանի հայտարարությունները Ղարաբաղի որպես բանակցային կողմ լինելու մասին և երեք նախագահների մեկնաբանությունները վարչապետի ասացությունը։ Նախարարությունը սովորաբար վերադասի հայտարարությունները չի մեկնաբանում։ Մենք մեկնաբանում ենք այլ պետությունների ներկայացուցիչների հայտարարությունները։ Ձեր վերադասը փոխվել է, պարոն Քոչարյան, և ինչպես եք պատկերացնում իր հետ աշխատանքը, դուք իր հետ համագործակցել եք։ Ոչ, աշխատում ենք, ինչի մասին է խոսքը, նախարարությունը աշխատել է մինչ այդ, աշխատել է հեղափոխության ընթացքում, աշխատում է հիմա։ Այդ տեսակետից ԱԳՆ-ն այն կառույցներից մեկն է, որ անկախ իրարանցումներից պետք է ժամացույցի պես աշխատել է։ Պարոն Մնացականյանը կադրային պրոֆեսիոնալ դիվանագետ է, շատ լուրջ ճանապարհ անցած, ավելի եղել է նաև փոխնախարար և ընդհանուր առմամբ իհարկե կառույցը շատ բավարարված է այդպիսի նշանակությունից։